դժվար տրվեց այս վերջի հաղթանակը։ 1/8-ը, 1/4-ը, ասենք 1/2-ը դժվար էր, իսկ վերջում արդեն ոնց որ սենց ինչ որ շատ թեթև գնաց, էլի անսպասելիորեն թեթև գնաց։ Մագնուսի դեմ տենց հեշտ չի լինում էլի հաղթանակի հասնելը, տենց զարմանալիորեն լավ, հեշտ հաղթեցի։ Մագնուսի հետ բայց շատ եք, չէ՞, խաղացել։ Հա։ Երևի թե մի 100 խաղից չեմ հաշվել, բայց շատ-շատ կլինի։ Բայց ընդհանուր հաշիվը ինչքան է, թե չես։ Ընդհանուր հաշիվը մեկը գրել էր, չգիտեմ ճիշտ է թե չէ, բայց վերցնենք միայն երկար դասական խաղերը, 18-ով 8 է ինքը հաղթում։ Հա։ Հա։ Դե բայց վերջերս ես եմ շատ կրել իրան։ Մի պահ խայտառակ հաշիվ էր մեր իրար մեջ։ Ճիշտը որ ասեմ, ամոթ էլ է ասել, մենք կլնում էր, ասենք, երազում տեսնում էի Մագնուսին ոնց եմ հաղթում, զարթնում էի, ասում էի, հա, այսքան կրած դիրք եմ ունեցել մարդու դեմ։ Ոնց չեմ կարող իրան հաղթեմ, էլի։ Շատ դիրքեր եմ իր հետ փչացրել։ Հա։ Հետո մի պահ ոնց որ տես մի բան, ոնց որ գնացի հետը հավաքի, պարապեցինք, իրար հետ ժամանակ անցկացրեցինք, ու ես սկսեցի իրան ոնց որ հասկանալը մարդկայինով։ Ես հասկացա իրան ինչը դուր չի գալիս, ոնց որ շախմատում։ Մինչև այդ չէի կարողանում, տենց իրան դե, չգիտեմ, ինքը մի 15 տարեկան էր, մի երկու հատ կրել էի, բայց տենց չէի կարող կրեի։ Հետո հենց այդ հավաքից հետո 4 հատ թե 5 հատ կրեցի անընդմեջ, ու տենց արդեն ոնց որ վստահ եմ էլի հետը խաղում։